մեր պետականությունը, մեր ապագան, մեր ձեռքերում մենք պետք է միշտ պահենք։ Ցանկացած ընթացք, ցանկացած գործողության հիմքում միայն ու միայն հայ ժողովրդի, հայ ազգի, Հայաստանի քաղաքացու բարօրությունը եւ անվտանգությունը պետք է լինի։ Սա է որ գլխավոր խորհուրդն է եւ համոզված եմ, որ մեր նոր կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այս սկզբունքներով է շարժվելու առաջ։ Պարոն Մինասյան, հիմա ավելի էկոնոմիկայի նախարարի պաշտոնում եք, ձեզ ավելի, այսպես ասենք, հարմարավետ զգում, թե այնուամենայնիվ բնապահպանության նախարար լինելն էր ավելի ձեզ։ Նախասեմ, բնապահպանության նախարարությունը ինձ տվեց մեծ հնարավորություն, փորձառություն, եւ որ Հայաստանի տնտեսական զարգացումն ու առաջընթացը առանց շրջական միջավայրի պատշաճ պահպանման անհնար է, որովհետեւ յուրաքանչյուր տնտեսական աճ ինքը պետք է իր մեջ ներառի առնվազն 3 կարևոր բաղադրիչ. սոցիալական ներառականություն, բնապահպանական ընդունելի լուծումներ եւ տնտեսական կայուն առաջընթաց։ Այս 3 առնվազն բաղադրիչը անհրաժեշտ է, որպեսզի մեր տնտեսական ցանկացած աճ դիտվի որպես զարգացում։ Պարոն Մինասյան, նախկին կառավարությունում էլ կայիք եւ շատ մտավախություններ կան, ամենայն դեպս այդ մասին բարձրաձայնում են, որ այս կառավարությունը երիտասարդ է, անփորձ են եւ այսպես տապալելու մասին են նաեւ մտավախություններ ընդունում։ Դուք երկու կառավարությունները որ համեմատում եք, արդյոք սա ավելի արդյունավետ է եւ կիսում եք այդ հնարավորությունը։ Նա իմ 3-րդ կառավարությունն է, սկսենք այդտեղից։ Ոչ, այդպիսի մտավախություն չկա, զգուշավորություն պետք է, բայց մտավախություն չկա, որովհետեւ ցանկացած լավ նախաձեռնություն ինքը համարձակ նաև մտքերի ընթացք պետք է ունենա։ Եվ այդ տեսակետից համոզված եմ, որ երիտասարդ լինելով հանդերձ, փորձը եւ ապագայի նկատմամբ մեր պատկերացումների հիմքում, երբ որ դնում ենք մեր ազգային պետական արժեքները, ունենալու ենք հաջողություն։ Որևէ մեկը չի ծնվել նախարար կամ չի ծնվել միանգամից կառավարման հմտությունները ձեռք բերելով, բայց շատ կարևոր է, որ արագ եւ մեր սկզբունքներին համահունչ առաջ գնանք։ Պարոն Մինասյան, աշագրի անդրադարձություն արդյոք տեսնի պատասխանատվությունը թե փաստաթղթով նաեւ ամրագրվելու։ Դուք գիտեք, որ դա քաղաքական ուժերի միջև քննարկման հարց է, թեմա է, առաջիկայում այդ մասին շատ ավելի մանրամասը կարծում եմ կներկայացվի։ Պարոն Մինասյան, հանրապետական այդքան էլ մտադիր չէ արտահայտ խորհրդանականին անցկացնելու ուղղությամբ, դուք դա համարում եք անվտանգության այսպես սպառնացող հետաձգումը արտահայտ ընտրություններ անցկացնելու։ Ոչ, ես կարծում եմ, որ բոլոր դեպքերում արտահերթ խորհրդարանական ընտրություններ լինելու են։ Շատ կարևոր է, որպեսզի մենք, որպես պետություն, որպես երկիր պատրաստ լինենք դրան, որովհետև ընտրական համակարգը իր ամբողջ ենթակառուցվածքով պետք է փոփոխության ենթարկվի, որպեսզի վստահությունը հասարակության կողմից էլ ավելի բարձր լինի նոր ձևավորվելիք քաղաքական պատկերի համատեքստում։ Այն, որ այսօր խորհրդարանի ներկայացած հարաբերակցությունը ակնհայտորեն չի համապատասխանում մեր իրողություններին, դա փաստ է, սակայն երբ ինչ ժամկետում եւ ինչ հիմնական գործողությունները անելուց հետո պետք է խորհրդարանական ընտրություններ լինեն, ես կարծում եմ առաջիկա նաեւ կառավարության ծրագրի ժամանակ վարչապետ ավելի մանրամասը կներկայացնի, առավել եւս երբ հաճախ բոլորն ասում են անհնարին է ինչ-որ բան, բայց կյանքը ցույց տվեց, որ մանավանդ Նիկոլ Փաշինյանի գործողությունները ցույց տվեցին, որ անհնարին է հնարավոր է դառնում։ Հետևաբար մեզ համար չափազանց կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր հնարավոր նաև դուրս գա եւ բխի մեր ժողովրդի, մեր պետականության շահերից։ Դաշնակցությունը աշնանը պատրաստ է խորհուրդ։ Դաշնակցությունը պատրաստ է միշտ։ Իսկ միայնակ եք ցանկանում գնալ, թե դա արդեն ապագայի քննարկվելիք հարցերը։ Շնորհակալ եմ։